Չեք զգա այդ բանը, չեք զգա այդ բանը, կանգնեք ժողովրդի կողքը, մեր բանը մենեք ժողովուրդ, ազգը գլխավել է տալիս այդ ուժին, ձեզ դուր է տալիս դառնաք ասալ, ժողովուրդ գլխալ է, ամոթ է, լսեք ամոթ է, ես չեմ համար դուք եկել եք հայտարարություն է։ Ժողովուրդ, սա հայտարարություն է, հայրենի, չէ՞։ Դու չեք զգում ազգի կործանումն է։ Այդ փողը ձեր։ Լսեք, դուք ոնց եք այդ փողը տանելու դու ձեր երեխեքին։ 9 տարեկան երեխեք, ես չեմ ուզում։ Այդ դոլարներ, գրպաններ, դերես ուր ասեք ձեր ազգին։ Ձեր ժողովրդին ոտնակոխերի գնացեք Ադրբեջան, Թուրքիա։ Ինչ եք դուք ստեղ։ Գնացեք Ալիևին Էրդողանին պաշտպանեք։ Նիկոլի ձեռը բռնա։ Մի գնայ, մի գնայ։ Ադրբեջանը սամոլյոտներով, պապիրոսներով Ռուսաստան տարավ։ Որ իրավապահ, ուր ա Նիկոլի ադերձակը սամոլյոտներով տարավ պապիրոսներ Ռուսաստան, որը չունի։ Նիկոլը Մի եկել են քաղաքացիներ, հələ 1000 հոգով Չի, միշտ եկել են, եկել կանգնել են։ Երեխեք 9 տարի։ Չէ, հեռու, մի քիչ էլ հեռու գնացեք։ Հեռու գնացեք, հարգելի ոստիկան։ Եկեք, պարոն ոստիկան։ Պարոն Ոսկանյան, իսկ ձեր անունը կներեք։ Չէ, սրբազան համայնքից էլ կան, համայնքից էլ կան, քննչական գործողություն իրականացնում։ Մենք հասարակական կարգ ենք պահում։ Քննչական գործողությունը մարդիկ իրականացնում են վերևում, համապատասխան դատարանի որոշում կա, դրա հիման վրա խուզարկությունն է իրականացնում։ Բոլորը իրավական գնահատական ա տրվել արարքին, եկել են գործողություն են, մնացածը խնդրում եմ։ Սրբազանի լիազոր ներկայացուցիչը կանգնած որ բարձրանա, տեսնի իրականում ինչ է կատարվում։ Հա, թող բարձրանա։ Չեն թողնում։ Հեսա կկապնենք։ Չկա, խնդրեմ կապնեք, ասեք, ես ասեցին, խուզարկություն է իրականացվում, օրենքով սահմանված կարգով խուզարկություն է իրականացվում։ Մնացածը գիտեք, օրենքով է։ Դե կան մարդիկ ներսում ուրեմն։ Ներսում մարդիկ կան։ Խնդրեմ, եթե հնարավոր է, Աղա, դուք տեղյակ չեք, ներսում մարդիկ կան։ Սրբազանի լիազոր ներկայացուցիչն էլ միանա։ Դե այդ գործողությանը կարող է ուրիշ մարդիկ մասնակցում են, դուք էլ տեղյակ չեք, բայց մարդիկ մասնակցում են, առանց ներկայացուցիչ չեն կարող գործողություն իրականացնել։ Օրինական գործողությունը իրականացնում է։ Օրինական գործողությունը, օրինական չի, եթե մարդ չի Ոչ բացարձակ ոչ մի բանից տեղյակ չեն։ Պետք է ինչ-որ մի մարդ լինի, որ ոչ տեղյակ է շենքից, շինությունից։ Դու հարգանքը ինչ գիտես ինչ բան է։ Ուրեմն հարգանքով է, հրավիշ որևէ մեկի ինչը ձերբակալեն, կասկածներ ունենք, կտեսնենք։ Ոստիկանությունը ձերբակալվել է, կասկածանքով տարվել է։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, խնդրում եմ, ժողովուրդ ջան, ավելնորդ որևէ բան ոստիկանության եւ հասցեին եւ ընդհանրապես։ Գործողությունները օրինական են իրականացնում։ Ժողովուրդ, դուրս եկեք։ Ճանապարհը բացեք ու մայթի ենք օգնում ենք կանգնում։ Կներեք, կներեք։ Դու տարան օրա։ Առաջին ենք իրականացնում, խանգարում։ Ժողովուրդ, մայթի ենք օգնում ենք կանգնում։ Խանգարում ենք, գնացեք ենք օգնում ենք։ Օրինական Հա, հա, քեշտան։ Գնացեք, եկեք, դուք էլ գնացեք այն կողմ։ Քննչական գործողություն ենք իրականացնում։ Օրինական պահանջ է, կատարողները օրինական պահանջ է, թե ոչ։ Այսինքն ասում որ մի հատ Դե հարկե, դրա համար ձեզ հանգում եմ, մորդորում եմ, գնացեք հեռու։ Գնացեք հեռու։ Պես օրինական գործողություններ կենեք։ Դե դրա համար ավել, եթե դրա համար լրացուցիչ պարզաբանումներ եք ուզում, դիմեք լրատվական, ձեզ կպատասխանեմ։ Հարգելիս մենք հասկացանք։ Չէ, որովհետև ձեր պահանջի մեջ օրինականություն չի։ Օրինական, եթե կա օրինական պահանջ, հաստատում, օրինակ ես այստեղից Պետք է 2 մետր հեռավորության վրա մնամ։ Հաղթի հետ կապված ասում եմ։ Ինչ ասում։ Հիմա ձեզ ասում ենք, օրինական պահանջ ենք ներկայացնում։ Ճանապարհը ազատ է մնում։ Հեռու կանգնեք։ Ոչ ջան, արեք ես տրոփ։ Հաշկից մերը։ Գնացեք։